Բարիօր, եթերում երկու գումարածն է, ձեզ հետ են Գոհար Ադամյանը եւ Արմինե Գեղամյանը։ Եվ այսօր մեր հյուրն է թավջութակահար Սևակ Ավանեսյանը։ Սևակ Ավանեսյանը ծնվել է Հայաստանում երաժիշտների ընտանիքում 1989 թվականին։ Թավջութակի նրա առաջին ուսուցիչը եղել է Մեդեա Աբրահամյանը, լեգենդար Մստիսլավ Ռոստրոպովիչի ուսանողուհին։ Սևակը 5 տարեկանից հաճախել է Չայկովսկու անվան միջնակարգ երաժշտական դպրոցը։ 2003 թվականին ընտանիքով տեղափոխվել են Բրյուսել, որտեղ շարունակել է ուսումը Բելգիայի թագավորական կոնսերվատորիայում, այնուհետև Բեռլինի հայտնի Հանս Այսլեր Հոշուլեում, հռչակավոր թավջութակահար Կլաուդիո Բոհորկեսի դասարանում։ Փոքր տարիքից Սևակ Ավանեսյանը շրջել է աշխարհի տարբեր երկրներում, նախ հայ ավետարանչական ընկերակցության պատանի վիրտուոզներ երաժշտական համույթի կազմում, այնուհետև հանդես է եկել որպես մենակատար եւ կամերային երաժիշտ Եվրոպայի, ԱՄՆ-ի, Կանադայի, Չինաստանի եւ Ավստրալիայի ամենահեղինակավոր դահլիճներում։ Սևակ Ավանեսյանը Ավանեսյան դաշնամուրային տրիոյի մշտական անդամն է, որը 2012 թվականին Belgian Music Press Association-ի կողմից ստացել է Golden Label մրցանակը։ Ավանեսյանը միշարք միջազգային մրցույթների դափնեկիր է, իսկ 2013-ից 2017 թվականներին եղել է Բելգիայի ազգային նվագախմբի կոնցերտմայստերը։ Ներկայումս Ավանեսյանին է հանձնվել 1689 թվականի Մատեո Գովրիլեր թավջութակի վրա նվագելու պատիվը։ Այդ թանկարժեք գործիքը նրան հանձնել է հայտնի թավջութակահար Միշա Մայսկին։ Մենք գիտենք, որ դուք Միացյալ Նահանգներում եք, որովհետև համերգներ ունեիք եւ մասնակցում էիք փառատոնի, մեծ հաջողությամբ անցանում համերգները, որտեղ էր, ինչերում հրավերներ։ Որպես հավելում նաեւ ասեմ, որ միակ ներկայացուցիչն էիք Հայաստանից եւ այդ մասին էլ խնդրում եմ, չնայած ես տեսա նկարներում, որ ուսպես հպարտ թափարում էիք մեր հայկական դերոշը։ Մի քիչ մանրամասն այդ մասը։ Առաջի փառատոնն էր, որտեղ դրոշներն էին կախած, ընդհանրապես երաժշտական փառատոնները կլասիկ միշտ ազգություն չկա կարելի ասել։ Նման բան չի լինում սովորաբար, այո։ Իսկ այստեղ որոշել էին ամերիկյան ձևով բոլորի ազգությունները տենց մատնանշել եւ դրոշներն էին կախել։ Ունենք ադրբեջանցի եւ թուրք մասնակիցներ, որոնք որ շատ հազվադեպ են պատահում կլասիկ երաժշտության աշխարհում։ Դե անհնար էր տեսնել Հայաստանի դրոշը ու չթափահարել։ Հատկապես այդ դրոշների կողքը։ Շատ լավ անցավ, ուրախ եմ, առաջին անգամ եմ այս մասում, Կալիֆորնիայում։ Իսկ հայեր չկային, հայ հանդիսատես չկար, որ իրենք թափահարեին, Սևակ, որ այդ գործնել էր մնացել ձեր ուսերին։ Կային, հայեր մոտեցան համերգից հետո, ընկերների էի հրավիրել եւ մի քանիսն էլ եկան, ասեցին, որ հայ են։ Բայց հիմնականում օտար երկրացիներ էին, հա, այդպես արտասահմանցիներ հիմնականում, այդպես։ Գիտեք, կլասիկ երաժշտության պուբլիկան ամեն երկրում տարբեր է։ Աստեղ մի քիչ չհասկացա, անկեղծ ասած։ Ով է։ Օրինակ Եվրոպայում հիմնականում մեր պուբլիկան 60-ից ավելի մեծ, շատ հարուստ, կայացած, թոշակի անցած մարդիկ են, խոսքը գնում է երևի մի 70% պուբլիկայի մասին, հանդիսատեսի։ Ասիայում, Ճապոնիայում երիտասարդ են։ Երաժշտությունից շատ հասկացող երաժշտասեր սպիտակ մազերով մարդ չեք տեսնի այնտեղ։ Այսինքն Հայաստանը անընդհատ խոսում է այդ մասին, որ դասական երաժշտությունը այդքան էլ պոպուլյար չէ Հայաստանում, հարահրճակման խնդիր ունի եւ այլն, եւ հանդիսատեսը այնտեղ էլ ավակ սերունդն է։ Նման խնդիր կա նաեւ Եվրոպայում ձեր փորձից ելնելով, դա համաշխարհային երևույթ է այսպես։ Ես կասեի Հայաստանի պուբլիկան, Հայաստանի հանդիսատեսը ավելի լավն է, քան թե Եվրոպայինը, որովհետեւ գալիս են երաժշտասերերը, երբ որ ես Հայաստանում վերջերս համերգ նվագեցի, հանդիսատեսի միջ նստած էին այն մարդիկ, ովքեր իմ մանկության լեգենդներն են եղել, պրոֆեսորներ, ասենք իրանց համար նվագելը եւ իրանց կարծիքը ավելի կարեւոր է, քան թե թագավորական ընտանիքից ինչ որ մի կիսախուլ մարդ, ով ականջի ապարատը անջատում է համերգի ժամանակ եւ քնում։
Այդպիսի բան էլ է գիտակել։ Հա, դա մեր հիմնական հանդիսատեսն է։ Հետաքրքիր մանրամասներ երաժշտի կյանքից էսպես ձևակերպել։ Իսկ ստեղի հանդիսատեսի մասին դեռ անկեղծ ասած չհասկացա։ Շատ ընդհանրապես շատ տարօրինակ է այս կողմի ամեն ինչը։ Դե հայկական քաղաքներ նոր է եկել, որովհետև հիմա կլինեք Լենդելում, Հոլիվուդում եւ գուցե արդեն պատկերացում կազմեք, բայց զգացի ձեր սերը Հայաստանի հանդեպ եւ գիտեմ, որ բոլորովին վերջերս 17 տարվա բացակայությունից հետո վերջապես եղաք Հայաստանում, հեղափոխությունից հետո, հա, անմիջապես թե այդ օրերին։ Հեղափոխությունից մի քանի ամիս առաջ այդ օրերին եւ հետո, այն ընդեր է։ Ընդհանրապես իր քաղաքականության մեջ երբեք չեմ մտնում, բայց անհնար էր այդ բանին, հա, դուրս մնալը։ Էլի ոչ մի պարտիայի չեմ Ոչ մի կուսակցության չեմ բանանում, որովհետև ցանկացած քաղաքական գործիչի ես աշխարհի բոլոր երկրներում համարում եմ մեծ կրիմինալ եւ չեմ ուզում ընդհանրապես իրանց հետ գործ ունենալ, բայց պետք է ընդունել փաստերը, իրանք կան, պետք է լինեն եւ երկիրը իշխեն ու օրենքներ որոշեն։ Իսկ այդ տրամադրության փոփոխությունը, փոփոխություն Գարդյան, այո, որ մի քանի ամիս առաջ այնտեղ էիք, ամեն ինչ տեսակ երևի ինչ որ բան արդեն զգացիք եւ դիտարկումներ ունեիք եւ հանկարծ եղավ հեղափոխություն։ Իհարկե հեղափոխության օրերը դա աննկարագրելի զգացողություններ եւ հետո բոլորը շատ ուրախ շնչում էին, երևի այդքան ուրախ հայերին չէի տեսել, բոլորը ուղղակի դուք էլ երևի գիտեք։ Խնդիրն այն է, որ մարդիկ ավելի մեծ սպասումներ ունեն, քան թե հնարավորությունը կա։ Մի քիչ պետք է սառը դատենք ու տեսնենք, որ այտենց մեծ փոփոխություններ անհնար է ակնկալել մի տարվա կամ թեկուզ 10 տարվա մեջ։ Ուղղակի ամեն ինչը պետք է սկսած շենքերից վերջացրած մարդկանց մենտալիտետով մտածելակերպով պետք է երևի երկու գեներացիա, որ այդ արած ամեն ինչը կարողանանք մաքրենք։ Այսինքն ես հաճախ եմ գնում Հայաստան ու ես վերջ մի ամիս առաջ էի այնտեղ, մարդիկ շատ շատերը հիասթափվել են, էլի հետ են վերադարձել, ամեն ինչ վատ է, ես հա, դե որովհետև արագ փոփոխություններ են ուզում, այո։ Իսկ 17 տարի անց, երբ վերադարձաք ձեր մանկության Հայաստանը, Երևանը տեսակ, թե բոլորովին այլ բան տեսակ։ Գիտեք, շատ տարօրինակ էր, որովհետև երևի մարդիկ, ովքեր Հայաստանում երկար տարի չեն եղել, երազում եք, պատկերացնում եք, հիշում եք այդ ամեն ինչը, բայց ես օրինակ հիշում եմ, որ օպերայից հրապարակ տարածքը իմ համար շատ երկար էր, ահագին քայլում էինք, բայց հիմա, հա, ոչ միայն հյուսիսային, նույնիսկ Մաշտոցի պողոտայով գնալուց շատ արագ է անցնում այդ ժամանակը, այսինքն տարածություններն են փոխվել։ Ես այս իմ հիշելով Չայկովսկի դպրոցն ու օպերան շատ հեռու են իրարից, բայց իրականում մի ռոպեի, երկու ռոպեի։ Գուցե այն ժամանակ երեխա էիք պարզապես եւ դանդաղ էիք քայլում, իսկ հիմա արագ քայլերով։ Շատ բաներ էլ հակառակը, իմ հիշելով ավելի մոտիկ էին, բայց ավելի, այսինքն սենց տարածքները օրինակ կարող եմ ասեմ, որ շատ տարբեր են, հիշած, պատկերացրած ամեն ինչ։ Իսկ մանկության բակը, այդ ձեր տունը եւս, հա, կենտրոնում է, կոնկրետ չասենք որ հատվածում, բայց էլի կենտրոնում այդ բակը, ժողովուրդը, մարդիկ, այդ անցումները նման էին արդյոք, թե արդեն էլ մանկության բակը չկա։ Այդ հրաշքա իսկականից, որովհետեւ ինչքան էլ կարող ենք բողոքենք, ասենք, այս կեղտոտ է, այս քանդած է, բայց այնքան էներգիա, այնքան կյանք կա այդ ամեն ինչի մեջ։ Ես առավոտյան էլի իմ սենյակում եմ քնում, երբ որ առավոտյան պատուհանից այդ երեխաների ձայներն է գալիս, դպրոց գնացող ժողովուրդը հետ է գնում դեպի մանկություն։ Ոչ միայն դա, նաև հասկանում եք ինչքան կյանք կա Երևանում, Հայաստանում, որ աշխարհում ոչ մի տեղ չկա, ու դա մերն է, ինչքան էլ էստեղ կամ… Ես Եվրոպայում եմ շատ տարիներ ապրել ու շատ եմ ճամփորդում ամենտեղ, բանի ասել։ Դա ուզում ասել, այդքան քաղաքներ տեսնելուց հետո եւ գեղեցիկ քաղաքներ ամբողջ Եվրոպան, դուք այդպեսի կարծիք ունեք։ Ոչ միայն Եվրոպա, ես իսկական, ասենք, մեկ ամիս Ասիա տուր ունեմ հիմա, ամեն տարի տենց գնում եմ երկար պերիոդներով, շատ եմ ճամփորդում ու տեստում եմ, շփվում եմ լոկալ մարդկանց հետ, իրանց ապրելակերպին շատ է հետաքրքրում, բայց անհամեմատելի է, մենք հայերս չենք հասկանում, որ մենք տուն ունենք, մենք երկիր ունենք, մի քիչ մտածում ենք արամիացիների պես կամ ինչ ասեմ, գնչուների պես կամ հրեաների պես, շատ հաճախ, որովհետև իրանք չունեն իրանց երկիրը, հրեաները հիմա Իսրայել ունեն, որը որ ստեղծվելա, բայց
դա իրանց երկիրը չի, շատ շատ էր 2000 տարի ապրել են դրսում, իրանք չունեն այդ կապը, իսկ դա գիտեք մի քիչ տպավորություն է, ոնց որ այդ մագնիսը մանեք տալիս եւ դնում եք ձգում է մյուս մագնիսի վրա, ուղղակի այդ ձգողական ուժը որ Հայաստանում կա. Իսկ ո՞նք ինչ այ այդ ուզում եմ հասկանալ այդ բացառիկ բանը, դա կապված է նրա հետ, որ դուք հայ եք, որ սա ձեր հայրենիքն է, ձեր հայրական տունն է, ձերն է, այդ պատճառով թե բացառիկ է, դուք մի քիչ էլ այսպես օտարի աչքերով եք նայում, բացառիկ է որովհետև, այ այդ որովհետևը։ Իհարկե պետք չի, ես չեմ ուզում մոռանամ այն փաստը, որ երկար տարիներ ես ապրում եմ Եվրոպայում, ես չունեմ երկրից դուրս գալու կամ ծով տեսնելու խնդիրը եւ միգուցե ֆինանսապես էլ ավելի ապահովված եմ, քան թե մեծ մասը Հայաստանում եւ այդ աչքերով, այդ վիճակով Հայաստան գնալը միգուցե ավելի հեշտ է, քան թե մարդկանց համար։ Ամենից մաչելի է նաեւ, այո։ Քան թե մարդկանց համար, ովքեր ծնվել մեծացել են այնտեղ ու երազում են գոնե մեկ անգամ Կապուլետի գնան։ Իհարկե, դա ցավալի է այդ փաստը։ Ես չեմ ուզում անտեսեմ այդ երևույթը, որ ես ունեմ այդ հսկայական առավելությունը այսքան տարի ստեղ ապրած, բայց էլի դա մեր երկիրն է։ Բայց նաև ես նշեմ, որ երազում եք մի օր վերադառնալ Երևան եւ այնտեղ հաստատվել, այնտեղ ապրել, իսկ երաժիշտ լինել Հայաստանում, այո, խոսեցիք, որ շրջակայում եք անընդհատ եւ երաժշտի կյանքում դա պարտադիր մի բան է, հա, որ այսպես անպայման պետք է անընդհատ այդ թեժ խառնանի մեջ լինես, երկրից երկիր գնաս, այստեղ այնտեղ նվագես, հնարավոր է լինել ակտիվ գործող եւ պահանջված երաժիշտ Հայաստանում։ Ինչու ոչ։ Օրինակ հիմա ես Ամերիկայում եմ, երկու շաբաթից լինելի եմ Չինաստանում։ Ինչ տարբերություն իմ թրեչկը Բրյուսելից է, թե Երևանից։ Ձեր պարագայը մի քիչ այլ է, որովհետև դուք արդեն ձեր հեղինակությունը եւ անունը վաստակել եք դրսում, մարդիկ արդեն ձեզ գիտեն, պայմանագրերը կան եւ դրանք այսպես արդեն հերթագրված են ամիսներ առաջ, իսկ այն երիտասարդները, որ եղաք Հայաստանում եւ իրենց հետ շփվեցիք, որոնք ուծե ձեր տարիքի են կամ ավելի փոքր եւ այսպես ճանում են Հայաստանում անուն ստեղծել եւ Հայաստանի միջոցով այդպես դուրս գալ, տեսակ այդ հնարավորությունը, թե ոչ, հասկացաք, որ այի ձեր շանսը շատ ավելի գործուներ եւ արդյունավետ։ Մենք ունենք այսօրվա օրով երաժիշտներ շատ մեծ, Դիանա Ադամյան, Տիգրան Համասյան, Սերգեյ Խաչատրյանին ես երևի ավելի շատ Երևանում եմ տեսնում, քան թե։ Բայց իրենք էլ դրսում, օրինակ, ասենք, հա, հիմնականը։ Բայց կայացել որպես երաժիշտ։ Բայց Համասյանն ու Ադամյանը իրանք բնակվում են, ծնվել, մեծացել են Երևանում ու բայց Համասյանը Համասյան դարձել է Նյու Յորքում, ասենք, Գերմանիայում։ Գիտեք, ջազմենը պետք է լինի Նյու Յորքում, կլասիկ երաժիշտը պետք է լինի Եվրոպայում։ Այսինքն կայաննա կամ ինչ-որ պահ պետք է ցանկացած երաժիշտ, կլասիկ երաժիշտ ապրի Եվրոպայում, ցանկալիա Գերմանիա, Ֆրանսիա, այսինքն դա վերաբերվում է ամերիկացիներին, չինացիներին, նայեք, ստեղ ընդհանրապես արվեստ չկա, ամբողջ էս Միացյալ Նահանգներում ու էս Բրազիլիայից մայր ցամաքից վերևից մինչև ներքև ընդհանրապես ոչ մի բան չկա անելու։ Այսինքն դուք համարում եք, որ աշխարհն այսօր այնքան է մոտեցել, դռներն այնքան բաց են, հնարավորություններն այնքան մեծ են, որ հանգիստ կարելի է Հայաստանի նման փոքր երկրում ստանալ լավ կրթություն եւ հետո արդեն դուրս գալ եւ աշխարհին տեղեկացնել, որ այսպիսի մարդ կա եւ կարող է ստեղծագործել եւ այլն։ Իմ կարծիքով ցանկացած մարդ, երբ որ ապրում է միայն նույն երկրում ծնված օրվանից մինչեւ 30 տարեկան, միշտ ինքը ունենալու է ինչ-որ ինֆորմացիայի պակաս, ինչ-որ քարակուսի բանի մեջ է, դա նույնիսկ լինի Նյու Յորքում։ Մարդը, որ ծնվել, մեծացել է Նյու Յորքում եւ ոչ մի տեղ չի եղել, միշտ իր մեջ լինելու է ինչ-որ մի հատ կարծիք, հա։ Դրա համար իմ կարծիքով հատկապես երաժիշտը պետք է ինչ-որ ժամանակ ապրի ուրիշ երկրում, միգուցե մի քանի տարի, բայց այսինքն եվրոպացին ապրի, շատ հաճախ գնում Ռուսաստանում են ապրում, որ այդ սովետական կոմպոզիտորներին լավ հասկանան, իմ դեպքում ավելի մեր հայերի դեպքում, քան որ այդ սովետականը մեր մեջ արդեն կա, ուզած չուզած, արդեն Եվրոպա գալը ավելի ճիշտ է։ Իսկ երբ որ զրուցում էիք ձեր ընկերների հետ, այ այդ սովետականը խորթայինը ասում ենք, մենք թերությունները շատ լավ գիտենք, բայց նաև գիտենք, որ կրթության իմաստով բավականին լավ դպրոց էր տալիս խորթային միությունը, հա, նաև երաժիշտներին։ Այսօր այդ դպրոցը պահպանվել է, երբ զրուցում էիք ձեր երիտասարդ ընկերների հետ, այսինքն հանգիստ իրենք էլ կարող են այդ ճանապարհն անցնել, թե այս 30 տարիների մեջ ամեն ինչ քայքայվել է, վերացել է եւ այսօր արդեն լավ երաժիշտ դառնալը փոքրիչ բարդ է։
Անկեղծ ասած չգիտեմ ինչ համակարգով են իրանք սովորում, բայց մի տարի առաջ մենք անցկացրեցինք մրցույթ Հայաստանում, ստեղծեցինք ֆոնդացիա, կոչվում է երաժիշտների համար, հավաքեցինք գործիքներ ու միտքը ներ, որ այդ գործիքները նվիրենք տաղանդավոր երեխաներին։ Ու ես ասում եմ, միգուցե շատ են գործիքները, միգուցե չենք գտնի այդքան, քանի որ եվրոպական ստանդարտներով էի դատում, ասեցի 30 հատ ջութակ ունենք, 5 հատ թավ ջութակ, ո՞նց են գտնելու այդքան տաղանդավոր երեխաներ։ Ո՞վ է նվագելու այսքանը։ Շատ կար ժամանակում, ամեն ինչ վերջի պահին արեցինք, երկու շաբաթվա մեջ մրցույթ կազմեցինք ու նենց երեխաներ եկան, որ ժյուրի անդամների բերանը մնաց։ Որ գործիքները քչություն արեցին, պակասեց։ Անկեղծ ասած նույնիսկ ամաչեցինք, որ այդ մակարդակի գործիքները ենք բերել, որովհետև երեխաները այնքան մեկը մեկից լավ, մենք ուղղակի անհարմար վիճակում ենք գտնվում, քանի որ ոչ մեկին չենք ճանաչում, մենք էլ գալիս նենց էին նվագում ու չենք իմանում։ Նախատեսել ենք ամեն մի տարիքային կատեգորիայի խմբում մի մրցանակ, ստիպված մենք ստեղծեցինք 4 մրցանակ, պլյուս ամեն խմբում մենք 8 մրցանակ տվեցինք ու շատերն էլ նեղացան մեզնից, որ իրանք չստացան ու ես լրիվ համաձայն եմ, քանի որ մենք ուզում ենք կարողանանք լավագույնների վրա։ Եվ գաղափարը կարծեմ որոշել եք շարունակական դարձնել, նորից գործիքներ հավաքել, այ մի քիչ ապագա այդ նախագծի։ Ոչ, մենք շարունակենք, այս տարի մենք ունենք ավելի մեծ AGBU-ի հետ համագործակցում ենք եւ ունենք շատ, չգիտեմ, ինչ քանակությամբ ինֆորմացիա իրավունք ունեմ եթերով ասեմ, բայց հոկտեմբերի 15-ից 20-ը տեղի ունենալու մրցույթ եւ բերելու ենք Հայաստան 5 շատ-շատ բարձր մակարդակի ջութակ, 5 թավ ջութակ։ Իմ շատ լավ ընկեր Ժուլիան Լիբերը դաշնակահար, ինքը նվիրեց աղեղ թավ ջութակի, որը որ շատ-շատ մեքենայի գին արժե, այսինքն մենք պետք է գտնենք հիմա ով անվագելու այդ աղերի վրա, ով անվագելու այդ հավջութակների եւ ջութակների վրա, ու որը ես այս անգամ հպարտությամբ եմ բերում, քանի որ իսկականից գործիքները շատ լավն են։ Ես վերջի 6 ամիսը բոլոր ընկերներից խնդրել եմ, որ գտնեն ամենա բարձր մակարդակի գործիքները եւ ամեն ինչը սկսվեց ապրիլյան դեպքերի ժամանակ, քանի որ բոլորը սխառնվել ենք իրար, ինչ կարող ենք անենք, ու իսկականից ինչ կարող ենք անենք, համեր կազմակերպեցին, գումար հավաքեցինք, գիտեք, բոլորը ինչ որ չափով մասնակցեցին։ Իմ միտքն էր, որ ասեցի, եթե մենք հայերս ամեն մեկը զբաղվենք մեր գործով, միգուցե մեր երկիրը ավելի արագ առաջ կգնա։ Ու ես հիշեցի իմ մանկությունը, ես ինչի կարիք ունեի, քանի որ մենք ունենք ամենալավ մասնագետները Հայաստանում, ես նվագում եմ շատ վատ գործիքների վրա, չկան ուղղակի, դա գործիքը շատ թանկ արժե, լարերը, աղեղները, իմ պապան էր շատ հաճախ ինքն էր սարքում հենակը, լարերը, երբ որ կտրվում են, քարկապ էինք գցում, այսինքն դա աղքատ երկրներում երաժշտի հասկանալի։ Համերգների մասնակցեցին աշխարհի ամենալավ երաժիշտները, լրիվ ձերի անձնանվեր ու ահագին մեծ գումարով մենք կարողացանք առնենք առաջի կապը ես ունեցա Ստեփանակերտի դպրոցի հետ, քանի որ ուղությունը Ղարաբաղն էր, Արցախն էր, ու իրանք ասեցին, ինչ գործիք կարող ենք ձեզ բերենք, ունենք ինչ որ գումար, ասեցին Արցախում չկա կոնտրաբաս։ Ընդհանրապես ամեն անգամ համերգների ժամանակ իրանք Երևանից են բերում, ինչ-ինչ կապերով կարողացանք գումարնել գտնել, գործիքնել գտնել, Բելգիայի հայ համայնքը մեզ շատ օգնեց ու այդ կոնտրաբասը ես տարել եմ Երևան շատ մեծ դժվարություններով։ Հետո որ արդեն տեսանք դա ստացվում է, ես տեսա մարդկանց մեջ այդ ցանկությունը օգնելու ու նաև մենք տեսնում ենք ռեզուլտատը, արդյունքն ենք տեսնում, երեխաները ինչ մեծ հաճույք են ստանում ու ինչ լավ են սկսում դրանից հետո նվագել։
Շատ հուզիչ վերնագիր եք ընտրել երաժիշտներ։ Երաժիշտների համար։ Իդեպ նախաձեռնությունն էլ, քանի որ ես ուզում էի դա հարցնել, ասացիք Ստեփանակերտ, արդյոք կենտրոնանում էիք Երևանի վրա, գիտենք, որ մարզերում, գյուղերում, ասենք սամանամերձ գյուղերում ընդհանրապես, ասենք դասարաններ նույնիսկ չկան որոշ գործիքների, հիմա վստահ եմ, որ այդ մասն էլ եք իհարկե մտածում։ Իհարկե, անցյալ տարի Ստեփանակերտն էր և Երևանը իհարկե, քանի որ իհարկե շատ ճիշտ է սահմանամերձ կամ գյուղերում երաժշտությունը զարգացնել, բայց նաև Երևանում են գտնվում ամենատաղանդավոր, ամենաշատ բարձր մակարդակի երաժիշտները, այսինքն ճիշտ է իրանցել հետևելը։ Դրա համար ամենալավ գործիքները բերում ենք, անում ենք Հայաստանում մրցույթ, բոլորը գալու են մասնակցեն, հույսով եմ միգուցե մարզերից ինչ-որ մեկը կստանա այդ գործիքը, ու այս տարի գնալու ենք Գյումրի։ Անցյալ տարի Ստեփանակերտ եւ Երևանը, այս տարի Գյումրի եւ Երևանը։ Այսինքն գործիքները նվիրելու ենք Գյումրիի դպրոցին, իսկ այդ 10 գործիքը երկարաժամկետ տալու ենք, որ նվագեն։ Քանի որ չենք ուզում, ես ինքս չուզեցա նվիրենք այդ գործիքները, քանի որ երբեք չես իմանա ինչ կլինի։ Եթե երեխան լավ է նվագում, կարիքն ունի այդ գործիքի, թող նվագի ինչ քանի տարի ուզում ա, ոնց որ ես իմ թաբիտակով։ Իդեպ այո, դուք էլ այդպեսի մի գործիք նվերեք ստացել, էլի ժամանակավոր, հա, ժամանակավոր օգտագործելու համար, այլ այ երբ սկսում ես նվագել այդպեսի թանկարժեք գործիքի վրա, ես ուզում եմ իհարկե նշել 1689 թվականի Մատեո Գովրիլերի վրա եք նվագում, որը ձեզ հանձնել է թավջութակահար Միշա Մայսկին։ Գործիքը ունենալուց հետո, այդքան երկար նվագելուց հետո, հանձնելու պահը ինչպես է տեղում, բա հետո ինչ անել։ Այս գործիքը ես տենց ձեռք բերեցի, ես ունեի Ամատի, Անտոնիո Հիրոնիմ ու Ամատի, էլի 1600 որդը թվականի հիասքանչ գործիք էր ու իմ կյանքի մասն էր։ Մեկ էլ մի օր զանգեցին, ասեցին, որ այդ գործիքը պետք է բերես, ու դուք պատկերացրեք իմ վիճակ, այսինքն իմ մարմնի շարնակությունն է այդ գործիքը։ Ես ամենաթանկ ընկերոջդ նվիրում ես ինչ-որ մեկին։ Հանկարծակի ես մտնում եմ ինչ-որ սենյակ ու դուրս եմ գալիս այդ սենյակից առանց, այսինքն իմ կյանքը դառավ լրիվ անիմաստ։ Ու այդ ժամանակ երկրորդ կեսիցդ բաժանվեցիր այդպես էլ, լրիվ մարդկային հարաբերությունների մեջ։ Ինձ է ավելի ծանր, քան թե, քանի որ ծնված օրվանից ես թավջութակ եմ նվագել ու հանկարծակի պատկերացնել կյանքը առանց թավջութակի, այն էլ այդ կապը, որ ես ստեղծել եմ իմ գործիքի հետ։ Բայց իմ բախտը բերեց, քանի որ Միշա Մայիսկին իմ շատ մոտ ընկերն էր, առաջին մարդկանցից մեկը, որ զանգեցի իմ պրոբլեմը պատմելու համար, դա Միշան էր, եւ ասեցի, սենց հիմա գործիք չունեմ, ինչ կարող եմ անեմ, ինչ է անում երաժիշտը առանց գործիքի։ Ո՞ւմ է պետք երաժիշտը առանց գործիքի, չէ՞։ Ինչ ասեց, սենց մի հատ թավջութակ ունեմ, հլը մի հատ փորձի մի քանի օր, եթե դուրը տեկավ, հետո կխոսանք։ Ես երբ որ գործիքը տեսա, սա լեգենդար գործիք է, ես սրա մասին գրքեր են գրվել, Մոցարտի թավջութակն ա եղել ինչ որ ժամանակ, ի՞նչ ա նշանակում փորձի, եթե դուրը տեկավ, հա։ Այսինքն նվագում եք մի գործիքի վրա, որը իր ձեռքում բռնել է Մոցարտը, փաստորեն։ Մոցարտի խմբում նվագել է։ Խմբում ես անկախ։ Կպացել կլինի։ Կպացել կլինի։ Գուցե նաև ձեռքում շոշափել։ Երևի վերցրել է, մի բան արել է այդպես, ահա։ Ու ծիծաղելի դեպք պատահեց, քանի որ գործիքը երբ որ ես վերցրեցի, միանգամից գնացի Բեռլին ու նոր էի ընդունվել Բեռլինի կոնսերվատորիա, տուն էի ման գալիս, հյուրանոցում էի մնում, գործիքը սենց կանգնացրեցի հյուրանոցի սենյակում ու դուրս եկա, տներ էի նայում, մեկը մյուսը, եկա տեսա գործիքը էլի նույնից համ կանգնացա, բացեցի, տեսա ջարդվել է, հավաքարարը մտել էր ներս գցել, հետ դրել տեղը, ու դուք պատկերացրեք, ես ամեն ինչից հետո հիմա ես պետք է զանգեմ Տիրոջը ու ասեմ, հիշում ես այն թավջութակը, որ տվեցիր։ Ես կոտրել եմ։ Բայց դե բախտս բերեց, կոտրվածքը մեջ չէր, ընդհանրապես թավջութակին բան չեղավ, միայն վիզտ էր կոտրվել։ Ես տեր աստված հնարավոր եղավ վերանալու։ Բախտս բերեց։ Ես հույսով եմ, որ այս ֆոնդացիան կարողանանք նենց անենք, որ մի օր մենք կարողանանք Ստրադիվարիուս եւ այս մակարդակի գործիքներ տանք, սա է իմաստը, ու կոչեմ անում բոլորին միանան, քանի որ սենց գործիքներ գնելուց դա ձեր սեփականությունն է, այսինքն դուք գնում եք ջութակը, այսօր արժե այսքան գումար, տարիների ընթացքում գումարը բարձանում է, ցանկացած ժամանակ կարող եք վաճառել, ցանկացած ժամանակ կարող եք հետ վերցնել, պատից կախել,
իսկ այդ ընթացքում ինչ որ մի հատ երեխա նվագում անդրադառնա, ինչ որ մեկին մի լավ երաժիշտ կոգտվի, բոլորը ունեն, Սերգեյ Խաչատրյանը նվագում է ֆոնդացիայի գործիքի վրա, Նարեկ Հաղթ, մենք բոլորս նվագում ենք, սրանք անրեալ գումարներ են, ոչ մի, այսինքն ինչքան որ Հայաստանում են անապահով, այնքան էլ մենք ենք անապահով սենց գործիքներ առնելու համար, քանի որ սա մի հատ անհույս թիվ է, բոլորն են, բոլոր մեր երաժիշտները նվագում են ուրիշի գործիքների վրա, իսկ մենք Հայաստանում չունենք ֆոնդացիա, մենք չունենք գործիքների կոլեկցիա, եթե կան մարդիկ, ովքեր ցանկություն կունենան այստեղ Միացյալ Նահանգներում էլ գուցե գտնվեն մարդիկ, որոնք կոգեշնչվեն այս գաղափարից եւ կմիանան ձեր հիմնադրամի կողմից։ Ցավոք սրտի ոչ վեբսայթ ունենք, ոչ Facebook-յան էջ, քանի որ ամեն ինչը ընդամենը դեռ նոր է սկսվում։ Ոչ թե նոր է, ընդամենը էմոցիայից է սկսվել եւ ունեցանք մեծ ընկերների նվիրումի շնորհիվ է։ Դե ուրեմն շատերը նվիրեցին իրանց հին գործիքները։ Ուրեմն նման աջակցության կարիք էլ ունեք, գուցե մի ծրագրավորող որոշի ձեզ համար անվճար կայք ստեղծել, մի, չգիտեմ, լուսանկարիչ էլ այդ լուսանկարները անի գործիքների եւ այլն եւ այլն։ Ասենք որ Սևակ Ավանեսյանին գտնելը դժվար չէ, իսկապես։ Մեր միջոցով էլ Instagram-ը եւ Facebook-ը, այնպես որ ընդամենը կարող եք հավաքել Սևակ Ավանեսյան անուն ազգանն է եւ եթե ցանկությունն է կարող եք համագործակցել։ Եվ միգուցե մի օր այդ գործիքը, որ դուք գնեք, հաղթի Չայկովսկու մրցույթը կամ ուրիշ մրցույթ կամ Ինչ լավ կլինի, պատկերացրեք, որ ձեր սեփական գործիքով այդ երեխան հասավ մեծ սպարտակների։ Լավ թավջութակահար լինելու համար կա տարիք, այ անցել եք ուսման ճանապարհը Հայաստան, հետո Եվրոպա եւ Եվրոպայում էլ ասում են ամլան 7000 շրջանավարտն եք Բրյուսել Թագավորական Կոնսերվատորիայի։ Երբ ես հասկան, որ դու արդեն լավ թավջութակահար ես։ Ընդհանրապես չկա, այդ բունդերքինների սեզոնը անցավ, այդ որ 5 տարեկանում ամեն ինչ անվագում, 8 տարեկանում Պագանինի նվագեց, հետո ուր են, հիշում եք, անթադ 20 տարի առաջ մենք նայում էինք, այս ճապոնացին, այն չինացին, այս ռուսը, բոլոր, հիմա էլ անթադ Facebook-ում, YouTube-ում տեսնում եք, ուր են իրանք, այսինքն փոքր տարիքում ընդիր նվագելը չի նշանակում, որ դուք ունես հետագայում կդառնաս թավջութակահար, ինստրումենտալիստ, այսօր վարով դժվար չի, այսօր վարով բոլորն են նվագում, մենք ունենք լավ գործիքներ, լավ դպրոց, ինֆորմացիայի պակաս չունենք, իսկ երաժիշտ լինելը դա առանձին բան է, որը որ ինչ կարող է լինի 50 տարեկանում, բայց իմ կարծիքով երևի 30-ից հետո հոգևոր հասունացման կարիք կա երևի, եւ կան նաեւ շատ ստեղծագործություններ, որ պետք է հասնես այդ հասունացման կետին, որ կարողանաս ճիշտ կատարել, բայց ձեր կյանքում ինչ որ մի պահից դուք սկսեցիք մի կտրուկ այսպես շեղում անել երաժշտությունից եւ զբաղվել բոքսով, մի բան, որ անհնար է պատկերացնել, ես որ լսեցի շատ զարմացա, ձեր մատերը չեք կոտրում դուք այդ երբ հարվածում, այո, բոլորի առաջի հարցը, մատներից բացի նաեւ դեմքը, չէ՞ որ դուք բեմ եք բարձրանում եւ այդպես ճախճախված դեմքով հետո ստիպված եք դուրս գալ բեմ եւ նորից նվագել։ Ինչպես համատեղել այս երկու մասնակցությունը։ Եկեք ընդհանրապես բոլորի առաջի հարցը դա է, բա ձերքերը, քիքբոքս, ես քիքբոքսով եմ զբաղվում, ձերքերը փաթաթած են եւ ունենք մեծ ձեռնոցներ, ես շատ եմ քիթս ջարդել, ոդկս, կողերս, բայց երբեք ձեռներից բան չի եղել, շատ զգուշ եմ, ես նույնիսկ զբաղվում եմ ուրիշ մարտարվեստներով, բրազիլական ջուդիցու, ըմբշամարտ եւ միշտ շատ ուրախ եմ, երբ որ իմ ձեռքը վտանգի տակ է, ես շատ կռիվներ եմ պարտվել, քանի որ արդեն ձեռքս ուզում էին ջարդել, միգուցե մի քիչ ուժ գործադրեի դիմանայի, բայց կար, հա, կար միգուցե 1% շանսը ձեռքի վնասված կստանալու, դրա համար ես լավ, իսկ դեմքը, քիթը կոտրվել է մի քանի անգամ, մի քանի օր, շատ անգամներ, բայց օպերացիան լավ անցել է, այսօր Սևակը կոտրեց իմ կարծրատիպերից մեկը, ես ենթադրում էի, որ երաժշտությամբ զբաղվող տղաները այսպես ռոմանտիկ, նուրբ արարածներ են, գուցե այդպես է, կա շատ ռոմանտիկ, բայց բանից պարզվեց, որ չէ, նրանք կարող են ռոմանտիկ ձևով նաև բոքսով լինել, ոչ մի այլ լավ երաժիշտ ոչ, գիտեք, մարտարվեստը իմ համար բեմ կամ ռինգ, դա ինչ որ չափով նույն զգացողությունն է, որովհետև արվեստը լավ սպորտմեն լինելու համար պետք է շատ պարապել, լավ երաժիշտ լինելու համար պետք է շատ պարապել, ուսումնասիրել, խորանալ, մտածել եւ ելույթ ունենալ, ադրենալին, էմոցիա, այսինքն նույն զգացողությունն է, ու սպորտը ագրեսիվ տեսք ունի, բայց իրականում դա սպորտ է, դա ընդամենը խաղ է, կարելի ասել, դրա համար տենց նայել, որ կռվողները պետք է լինեն անկիրտ, բրի, պարկինսոնով, բան չէ սխալը։
Եվ մեր զրույցից առաջ դուք ասացիք, որ ես որոշել եմ մենահամերգներ սրանից հետո շատ ավելի շատ մենակատար լինել, քան ինչու է պայմանավորված հիմա, ի վերջապես հասունացման այն տարիքը կա, որ դուք միայն ձեր ասելիքն եք ուզում լինի բեմում, եթե այսպես ձևակերպը։ Ես օրկեստրում, քանի շատ եմ աշխատել 3-4 տարի Բելգիայի նացիոնալ օրկեստրում էի, Ուշը Ավանեսյան տրիոյն նաև կամերային խմբով։ Հա, ես սոլոն կամերային մտցնում եմ նույն խմբի մեջ։ Ու իսկականից ես շատ եմ սիրում օրկեստրում նվագելը, որովհետև ես կարող եմ նվագեմ նենց գործեր, Բրամսի սիմֆոնիա, Չայկովսկու սիմֆոնիա եւ այլն, որը որ լսելը երբեք այդ դա չի տա։ Ու ունենամ այդ հնարավորությունը նվագելու այդ աստվածային երաժշտությունը, իմ համար իսկականից իմ ազնական կարծիքով իմ համար աշխարհի ամենակատարյալ երաժշտությունը դա սիմֆոնիկ երաժշտությունն է։ Ու ես եղել եմ այդ ամեն ինչի մասը։ Երբեք իմ համար սոլո թավջութակը այդքան հետարքիր չի, ինչքան որ Բեթովենի սիմֆոնիաները։ Միգուցե աստվածային մի բան է, կամ ինչ-որ կախարդական բան է տեղի ունենում։ Ու այդ կախարդական բանի մասնիկը կաթիլը լինելը իմ համար մեծ հաճույք է, բայց 4 տարի եղա, հերիք է։ Էլի կարող եմ վերադառնամ։ Հիմա արդեն իմ սոլո կարիերայով եմ զբաղվում, կամերային եմ նվագում, շատ սոլո։ Գուցե կարիք ունեք կարոտելու նորից, որպեսզի հետո նորից այդ մեծ կարոտով վերադառնալ նորից սիմֆոնիկ երաժշտության մեջ։ Միգուցե հիմա էսա, քանի որ ես ունեմ շատ համերգներ մոտակա տարիներում, չեմ կարող համատեղել օրկեստրը եւ սոլո ճամփորդությունը։ Միգուցե հոգնեմ։ Ինչքան քանի որ թավջութակի ծրագիրը ավելի փոքր է, մենք դաշնակահարները 8000 հատ կոնցերտ ունեն։ Մերը քիչ է։ Ինչքան կարող եմ ես դվորժակի կոնցերտը նվագեմ, 20 անգամ նվագեցի, 50 անգամ։ Միգուցե հոգնեմ ու վերադառնամ օրկեստր, բայց հիմա ես դառնում եմ մեծ հաճույք։ Հասկացանք, որ դուք փոփոխությունների սիրահար եք, եթե այսպես կտրուկ անցումներ եք անում, սպորտ, երաժշտություն, հասկանալի է։ Եվ այ հայ երաժիշտը ընդհանրապես տարբերվում է մյուս երաժիշտներից, թե ոչ առանձնահատկություն կա, թե մենք այդպեսի միֆ ենք մեր համար ստեղծել, որ մենք հայերս ամեն ինչի հայը ուրիշ է, հա։ Ընդհանրապես ես մարդկանց մի քիչ նայում եմ, ոնց են շների պարոդաները, չէ՞, գերմանական ավճարկան իր բնորոշումն ունի, ու ինչքան մաքուր է լինում ցեղատեսակը, այնքան ազնվական է, այնքան ասենք քիթը սուր է, ասենք պարսկական կատուն, չէ՞։ Այսինքն ազգային ԴՆԹ գոյություն ունի ցույց։ Իմ կարծիքով հա, դա ակնհայտ երևում է սնունդի մեջ, նայեք ինչ են ուտում կորեացիք, ֆրանսիացիք, հայերը, ու երաշխիքան մեջ դա շատ ակնհայտ է։ Երեկվա համերգին օրինակ հրեաջութակահար էր նվագում, ինքը ֆրանսիացի է, ես չգիտեի, ֆրանսերեն է խոսում, բան, բայց իր նվագից ես մտածեցի, ասեցի, դու ֆրանսիացի ես, ասում եմ մաման, պապան Փարիզում են ծնվել, ես Փարիզից եմ, ասում բոլորին քիչ է շարունակի։ Պարզվեց, որ ինքը նվագում էր, դուք մտածում եք ինքը ինչ էր կերել նախորդ օրը, հա՞։ Չէ, լսում էի, հասկանալի է, ես լսում էի իր DNA-ը, ԴՆԹ-ն, դա ուղղակի ակնհայտ է։ Հայերս մի քիչ ավելի հետարքիր են, քանի որ ամեն մեկը սենց մի հատ առանձին կոսմոս ենք, բայց Էդել մեծ է։ Այ դուք ասում եք թիմային այդպեսին մտածողություն։ Դրա համար էլ թիմային աշխատանքը չի ստացվում, որտեվ ամեն մեկը մի մոլորակ է մտածում։ Ես ասում, որ երբ որ այսպես համընդհանուր է, շատ հետաքրքիր է, բայց փաստորեն հայերը ամեն դեպքում մենակատարներ են։ Գիտեք, 5 տարի առաջ Փարիզում ստեղծվեց All Armenian Orchestra, LAGBU-ի կողմից հավաքվեցին ամբողջ աշխարհի բոլոր հայ լավ երաժիշտները եւ նույն օրկեստրում։ Երբ որ ինձ հրավիրեցին, հեռախոսով զանգեցին, հրավիրեցին, ասեցի, դե ես Բելգիայի նացիոնալի առաջի թավջութակն եմ, ճիշտ կլինի, որ ինձ մեծամիտ ձևով, ես երբ որ իմացա մնացած թավջութակահարների անուններ, ասեցի, ինձ դրեք ամենավերջում լեգենդներ են նստած, ես գնացի վերջը, հաղթազարյան մի կան, միասին այդպես նվագել, թե ոչ, երևի իմ տեսած լսած աշխարհի ամենալավ օրկեստրներ։ Ոչ մեկը վերմակը իր վրա չէր ձգում այդպիսի բան։ Բացարձակ, հետևի նստած երաժիշտները, ես նայում եմ, իմ կողքը նստած էր Վաչե Բագրատունեն, որը մեծ թավջութակահար է,
դիմացս նստած էր Միկա Հախնազարյանը, Լևո Մուրադյանը, Վարուժան Բարտիկյան, այսինքն ամենամեծ երաժիշները, որոնք որ Չայկովսկի մրցույթի դափնեկիր ամբողջ կյանքում ունեցել են։ Ու նաև դուք այդտեղ հայտնվելու պահը հասկանալը ձեր զգացողությունը ինչ էր, որ այդպես երաժիշտերով եք։ Մարդկանց, ում որ ես նայել եմ վերև մեծանալուց, հիմա ես իրանց կողքն եմ նստած, բայց քանի որ բոլորը պրոֆեսիոնալ են եւ լավ երաժիշտ, այդ բանը, այդ վերմակ քաշելու պահը չեղավ, որտեվ բոլորս մեր գործը շատ լավ գիտենք։ Կարևորը երաժշտությունն է, ոչ թե անձնական այդ ամբիցիաները։ Ու օրկեստրը ուղղակի հնչեց ֆենոմենալ։ Երևի, այսինքն մենք ունենք հնարավորություն թիմային ամենալավ գործը անելու, ուղղակի պետքա ճիշտ անել։ Տեսա հեղափոխությունը ոնց արա։ Այո, ես հենց դա էի զուգահեռ էի։ Փաստորեն դուք մեր վարչապետի նման եք մտածում, ինքն էլ է այդպես շատ մեծ հույսով, որ թիմային մտածողությունը Հայաստանում կստացվի եւ կունենանք իսկապես հրաշալի երկիր։ Շնորհակալություն ես հանդիպման համար։ Եվ վերջում մենք պետք է խնդրենք, որպեսզի դուք ձեր աննման ստորագրությունը թողնեք մեր այս պաստառին, որպեսզի միանանք մեր թիմին։ Մենք էլ այստեղ թիմ ունենք եւ թողնել ձեր հոգու սկը գուցե ցանկություն կամ պարզապես ինքնագիր, եւ իսկ մենք մեր հերոստատողին հիշեցնենք, որ այսօր մեզ հյուր էր եկել թավջութակահար Սևակ Ավանեսյանը, հաղորդումը վարում էին Գոհար Ադամյանը եւ Արմինե Գեղամյանը։ Կհանդիպենք հաջորդ օրբաթ։ Ստեսություն։